Սեպտեմբերի 13-ին Հանրապետության 207 համայնքում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են տեղի ունենալու։ 5 համայնքում ընտրություններն անցկացվելու են արտահերթ։ ԼՂՀ կենտրոնական ընտրական հանձնաժողովը համապետական կարևոր այս միջոցառման նախապատրաստական աշխատանքներն ավարտում է։ 3 տեղի ունեցած հերթական նիստում քննարկվել եւ սահմանվել են քվեաթերթիկների նմուշները։ Հաշվի առնելով ընտրական օրենսգրքի 140-րդ հոդվածը համաձայն, որի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ համայնքի ղեկավարը եւ ավականո անդամների ընտրությունների քվեաթերթիկները իրարից պետք է տարբերվեն, ըստ այդմ էլ առաջարկենք որոշում կայացնել հետեւյալ բովանդակությամբ. Սահմանել, որ տեղական ինքնակառավարման սահմանել, ավելի ճիշտ, տեղական ինքնակառավարման մարմինների 15 թվականի քվեաթերթիկների սեպտեմբերի 13-ի ընտրությունների հետևալ քվեաթերթիկների նմուշները, համայնքի ղեկավարի ընտրությունների քվեաթերթիկ 144 նմուշ եւ համայնքի ավականո անդամների ընտրությունների քվեաթերթիկ 202 նմուշ։ Համաձայն ընտրական օրենսգրքի մեր կողմից քվեաթերթիկների նմուշները սահմանելուց հետո 10 օր առաջ ոստիկանության կողմից տրամադրած ընտրողների թվի վերաբերյալ տվյալների հիման վրա կիրականացվի քվեաթերթիկների տպագրությունը։ Համայնքի ղեկավարի ընտրությունների քվեաթերթիկները վարդագույն, ավականո անդամների ընտրությունների քվեաթերթիկները սպիտակգույն կունենան։ 235 համայնքի ղեկավարի թեկնածուներից 125-ը կամ 59.2%-ը գործող համայնքի ղեկավարներ են, 11 թեկնածու կանայք են։ Ինքնաբացարկի դիմում ներկայացնելու կապակցությամբ համայնքի ղեկավարի գրանցված 240 թեկնածուներից եւ ավականո անդամ 1040 տեղերի համար գրանցված 1234 տեկնածուներից հնգական ներկայացուցիչների գրանցում կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուժը կորցրած է ճանաչել։ Սրբույի Արզումանյանը ներկայացրել է նաև համայնքի ղեկավարների տեկնածուների կուսակցական պատկանելությունը։ 58 համայնքի ղեկավարի տեկնածու կամ 24.7% ընդհանուրի ազատ հայրենիք կուսակցության անդամ է, 25-ը կամ 10.6% Արցախի ժողովրդավարական կուսակցության անդամ, 16-ը կամ 6.8% հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության անդամ, 1-ը կամ 0.4% Լեռնային Ղարաբաղի կոմունիստական կուսակցության անդամ, մեծամասնությունը, մեծամասամբ կամ 57.7%, այսինքն 135 թեկնածուներ անկուսակցական են։ 252 ընտրական տեղամասերն արդեն ձևավորված են, նաև հանձնաժողովներն են համալրված։ ԼՂՀ ոստիկանության կողմից սեպտեմբերի 3-ին տրամադրված տվյալների համաձայն 2015 թվականի սեպտեմբերի 13-ի ԼՂՀ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասնակցելու իրավունք կունենա 94381 ընտրող։ Ստանդարտ Բալայան, Արտավազ Գրիգորյան, օր